Հրազդան հեռուստատեսության եթերում լուրերի լրատվականն է, բարև ձեզ։ Մեր հայրենակիցը Իսպանիայից Արարատ Ղուկասյանը հայտնում է. Իսպանիայի Բուրխասոտի քաղաքային խորհուրդը պաշտոնապես ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Բուրխասոտի քաղաքային խորհուրդը հունվար ամսվա ընթացիկ նիստում մի շարք կուսակցությունների կողմ եւ ձեռնպահ քվեարկությամբ ընդունեց կոմպրոմիս կուսակցության ներկայացրած միջնորդագիրը, որով քաղաքային խորհուրդը պաշտոնապես ճանաչում է հայոց ցեղասպանությունը եւ դատապարտում է դրա ընթացքում կատարված մարդկության դեմ հանցագործությունները։ Միջնորդագրում նշված է. այս տարի լրանում է հայոց ցեղասպանության 100-ամյակը, որը համարվում է 20-րդ դարի առաջին ցեղասպանությունը։ 1915-ից 1921 թվականներին ներկայիս Թուրքիայի տարածքում տեղի ունեցան հայ ժողովրդի զանգվածային կոտորած եւ արտաքսումներ, հատկապես երիտթուրքերի վարչակարգի օրոք, ինչի արդյունքում զոհվեցին 1.5 միլիոն հայեր, իսկ 2 միլիոնը ստիպված եղան լքել իրենց բնակավայրերը, ստեղծելով հայկական մեծ սփյուռք։ Նախագիծը փոխանցվելու է Միսլատայի Արարատ ասոցիացիային, Իսպանիայի արտաքին գործերի նախարարին, կոնգրեսում ներկայացված կուսակցական խմբերին, Վալենսիայի խորհրդարանում ներկայացված կուսակցական խմբերին, Իսպանիայում Հայաստանի Հանրապետության դեսպանությանը եւ Բուրխասոտի հասարակական կազմակերպություններին։ Հայոց բանակի օրը հունվարի 28-ը պատշաճ մակարդակով նշվեց Հրազդանի համար 4 հիմնական դպրոցում։ Կազմակերպվել էր տոնական միջոցառում 8-րդ B դասարանի աշակերտների մասնակցությամբ։ Դասղեկն է Արևհատ Մեսրոպյանը։ Դահլիճը լեփլեցուն էր հանդիսատեսով, աշակերտներ, ծնողներ, մանկավարժներ եւ իհարկե հայոց բանակի նվիրյալներ։ Անկամ ամեն տեսակ քաղաքական խոսակների, քաղաքական խավերի, դուք հայոց բանակի զինվորներ եք։ Դուք պատասխան պաշտպանելու հայ ժողովրդի մայրովի սահմաններ առայժմ լավերություններ։ Քաղաքական երկրական Մտքի ճախրանքով եւ ուժով բասկիտ, ամբարել ես դու սերն աշխարհի, դու հայոց ոգի, հավերժ անկոտրում, հայկական բանակ, հավերժ հաղթության։ Շնորհավորական ուղերձների ընթերցմամբ եւ այս գեղեցիկ խորհրդանշական խոսքերով ազդարարվեց միջոցառման սկիզբը։ Աշակերտները ներկայացրեցին հայոց բանակի ռազմարվեստի պատմությունը, թորգոմած հայկից մինչև նորօրյա հերոսները, ցուցադրվեցին բացառիկ կադրեր հայոց բանակի մասին։ Ներկաները մեկ րոպե լռությամբ հարգեցին զոհված ազատամարտիկներին, զինվորների եւ Գյումրիի Ավետիսյանների ընտանիքի հիշատակը։ Թշնամին հորձանք հայ հոգին մասիս, հայ ոգին հայոց գալիքի արև, Արցախյան հողին այգաբաց եկավ, հայ արյան ցոլքը հալածեց դևեր, գեղեցիկ ասմունքով, պարային, դերային կատարումներով հիացած էր հանդիսատեսը, որն արտահայտում էր երկարատև ծափահարություններով եւ տոնական բարձր տրամադրությամբ։ Բերձորում տեղի ունեցած միջադեպի հարցով ազգային ժողովի պատգամավորները համակարծիք չեն։ Հանրապետական խմբակցության պատգամավոր Մանվել Գրիգորյանի կարծիքով, եթե ավտոերթի մասնակիցները սովորական մարդիկ լինեին, ապա նրանց կթողնեին մուտք գործել Ղարաբաղ։ Քաղաքացիներին չեն կարա չթողան, կա ամուտիլոցիներին թողան, բայց քաղաքացիներին Հանրապետական պատգամավորի կարծիքը ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանը չի կիսում։ Մի քանի զանգ է կատարել Ղարաբաղ եւ տեղեկացել, որ դատախազությունը զբաղվում է տեղի ունեցածով։ Իր անձնական կարծիքով պատերազմող երկրում քաղաքական ակցիա իրականացնելը անթույլատրելի է։ Զրուցել եմ եւ ազգային ժողովի նախագահի հետ, ազգային ժողովի եւ Ղարաբաղի նախագահի հետ։
Սահակյանը այդպես էլ չասաց դատապարտում է արդյոք տեղի ունեցածը, թե ոչ, միայն հայտարարեց, որ ընդհանրապես բռնությունը դատապարտում է, բայց տեղում չի եղել եւ չի կարող ասել, թե ինչ է կատարվել Բերձորում։ Միջադեպը այսօր ազգային ժողովի ուշադրության կենտրոնում հայտնվեց նիստի սկզբում։ Պատգամավոր Նիկոլ Փաշինյանը Գալուստ Սահակյանին առաջարկեց պատգամավորական խումբ ստեղծել եւ ուղարկել Ստեփանակերտ միջադեպի հարցով քննարկումների։ Ես կարծում եմ, որ այստեղ կան բացասական վտանգներ, բացասական հետևանքների ռիսկեր կան, ինչպես ներհայկական, այնպես էլ միջազգային տիրույթում։ Ազգային ժողովի նախագահը ասաց, որ կվերլուծի ինֆորմացիան եւ կարձագանքի։ Ընդդիմադիր Հայ ազգային կոնգրեսը միջադեպի առնչությամբ 3 դատապարտող հայտարարությամբ էր հանդես եկել։ Բարգավաճ Հայաստանից միջադեպին այսօր չարձագանքեցին։ Ժառանգության առաջնորդ Ռաֆի Հովհաննիսյանն էլ այսօր Ազատության հետ զրույցում ասաց, որ 2 նախագահների հրաժարականն է պահանջում։ Սերժ եւ Բաքուն պետք է հրաժարական տան անմիջապես հանուն հայրենիքի, հանուն արդարության, ինչպես ասացի գրավոր տեքստում, հանուն Աբաքայի եւ հայոց զինվորի։ Դաշնակցությունը նույնպես դատապարտում է տեղի ունեցածը։ ՀՅԴ խորհրդարանական խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը ասաց, թեև իր համար անընդունելի է ցեղասպանության 100-ամյակը քաղաքական գործունեության հետ կապելու փորձը, այդուամենայնիվ երթի մասնակիցները տուժողներ են, իսկ ոստիկանությունը անհամաչափ ուժ է կիրառել։ Ճիշտը կլիներ այն, որ ինչպես դա վայել է անկախ պետությանը, կանգնեցնեին սահմանի վրա, ասեին, որ մենք ձեզ թույլ չենք տալիս մտնել Ղարաբաղ, որովհետև դուք նպատակ ունեք քաղաքական գործունեություն իրականացնել առանց մեր համաձայնությունը ունենալու։ Ցանկացած նորմալ անկախ պետություն այդպես կվարվի։ 100-ամյակը քաղաքականացնելուն դեմ են նաև հանրապետական խմբակցությունում, բայց ի տարբերություն Դաշնակցության հանրապետականի ղեկավար Վահրամ Բաղդասարյանը միջադեպը չդատապարտեց, քանի որ սպասում է պարզաբանումների։ Ուժայինների գործողություններին նույնպես չցանկացավ գնահատական տալ։ Մեր այն հարցին, թե արդյոք տեսանյութը չի դիտել, ասաց, որ դրանք տարբեր են, ինքը ուրիշ տեսանյութ է դիտել։ Քիչ անց էլ խոստովանեց, որ ընդհանրապես տեսանյութ չի դիտել։ Տեսել են, որովհետև պատմել են, թե ինչ տեսանյութեր են ցուցադրել։ Տարբերություն կա, ուզում ենք ասել մեր տեսած եւ ձեր։ Ավարտեցինք։ Օրվա ընթացքում ազգային ժողովի նախագահը իր մոտ էր հրավիրել խմբակցությունների ղեկավարներին։ Քննարկումից հետո Գալուստ Սահակյանը ասաց, որ ամեն խմբակցությունից մեկ ներկայացուցիչ կընտրվի եւ խումբը կուղևորվի Ղարաբաղ դեպքի մանրամասները պարզելու համար։ Այնտեղ իրենք ընդունելություն կունենա եւ բոլոր մանրամասներով հնարավոր կլինի նաեւ այն ինֆորմացիան, որի պակասը զգում են, այսպես ամփոփել։ Շրջանառության մասին օրինագծի հիմքում դրվելու է կամավորության սկզբունքը։ Շրջանառության հարկի մասին վիճահարույց օրենքը քննարկելու համար արտահերթ նիստ այսօր չհրավիրվեց, թեև անհրաժեշտ ստորագրությունները հավաքվել էին։ Պատգամավորները առաջարկեցին արտահերթ նիստ հրավիրելուց առաջ հարցը քննարկել կառավարության ներկայացուցիչների հետ։ Գալուստ Սահակյանը թեև նիստի ընթացքում ընդդիմանում էր, այնուամենայնիվ ընդունեց պատգամավորների առաջարկը եւ վարչապետ Հովիկ Աբրահամյանին հրավիրեց ազգային ժողով։ Վարչապետի հետ փակ քննարկումից հետո Ժառանգությունից Ռուբիկ Հակոբյանը հայտարարեց, ընդհանուր լեզու գտել են։ Չնայած անպատասխան քանակությամբ ստորագրություն ունենք, բայց հետաձգելու ենք այսօր արտահերթ նիստը, հանդիպելու ենք միասին, քննարկելու ենք, կրկնում եմ, ուզում եմ, որ սա անպայման ընդգծվի, մոտեցումների մոտ բավականին ընդհանուրություններ կան, եւ մենք դիտում ենք, որ կարող ենք այդ ընդհանուր մոտեցումների հիման վրա ընդհանուր մոտեցմամբ հաջորդ քարորային ներկայացնել։ Թե որոնք են այդ համընկնող մոտեցումները, Ռուբիկ Հակոբյանը չմանրամասնեց, ասելով միայն. Որ պետք է լինի ուրեմն փաստաթղթավորումը, ինչպես նաև եթե կլինեն իսկ անպայման կլինեն գործարարներ, առևտրականներ, որոնք 1% դաշտում կմնան եւ փաստաթղթավորված կներկայանան, դա համադրվի, այսինքն կամավորության սկզբունքը մտնի օրենքի մեջ եւ այդ տրամաբանությունը ապահովի։ Եթե այնուամենայնիվ փոխզիջում չստացվի, արտահերթ նիստ ոչ իշխանական ուժերը կհրավիրեն արդեն հաջորդ քարորիայի ընթացքում, ասաց Բարգավաճ Հայաստանից Նաիրա Զոհրաբյանը։ Կգանք կոմպրոմիսի, շատ լավ, չենք գա կոմպրոմիսի, հաջորդ քարորիային բնականաբար արտահերթ նիստ հրավիրելու նախաձեռնությունը մեր հիմնավորումներով մնում է ուժի մեջ։
Ազգային ժողովի այս քառօրյայի օրակարգում պարզվեց չի ընդգրկվել անցյալ տարվա հոկտեմբերին ոչ իշխանական 45 падգամավորների ստորագրությամբ արտահերթ քննարկման դրված կառավարման ճգնաժամի մասին ազգային ժողովի հայտարարությունը։ Լևոն Զուրաբյանը հիշեցրեց, հարցը նոյեմբերին չքննարկեցին փոխադարձ համաձայնությամբ։ Հայկական ուղղաթիռներ խոցվել եւ ճգնաժամի մասին քննարկումները որոշեցին հետաձգել, սակայն այժմ, երբ կառավարման ճգնաժամը ել ավելի է խորացել, ինչու է ազգային ժողովի խոսնակը խախտում կանոնակարգը, ընդդիմության իրավունքները եւ հարցը քննարկման չի դնում։ Որ դուք իրականում վախենում եք քննարկումներից, վախենում եք, որ հարցերը այստեղ ազգային ժողովում քննարկվեն եւ դրանով միայն մատնում եք, թե ինչքան ծանր ճգնաժամի մեջ է այսօր գտնվում Հայաստանը եւ նրան ղեկավարող իշխանությունը։ Գալուստ Սահակյանը պատասխանեց, այժմ ավելի հրատապ հարցեր կան, կքննարկեն, հետո կանցնեն ընդդիմության ներկայացրած նախագծին։ Նաիրա Զոհրաբյանը հորդորեց. Շնորհվել բացառապես ազգային ժողովի կանոնակարգ օրենքով եւ իմպերատիվ կերպով պահանջվող արտահերթ քննարկվելիք հարցը դնել քննարկման։ Դա ձեզ համար իմպերատիվ է, ինձ համար ընդհանուր առմամբ հնարք է ընդդիմության կողմից, որը ոչ որևէ ճանապարհ չի տանում եւ մեզ համար որևէ արդյունավետություն չի կարող ներկայացնել։ Շատ ուշագրավ ընթացք ստացավ ժամանակավոր հաշվիչ հանձնաժողովի ձևավորման հարցը։ Գալուստ Սահակյանը առաջարկեց հաստատել անցած նստաշրջանում ընդունված կարգը, որի համաձայն հաշվիչ հանձնաժողովը պետք է կազմված լինի 13 անդամներից, որոնցից 7-ը հանրապետականից, 2-ը Բարգավաճ Հայաստանից կլինեն, մյուս խմբակցություններն էլ կունենան մեկական ներկայացուցիչ։ Հանրապետականի այսպիսի գերիշխանությանը հաշվիչ հանձնաժողովում մնացած 5 խմբակցությունները դեմ էին եւ հայտարարեցին, եթե այս կարգն է գործելու, իրենք կրկին կբոյկոտեն եւ որևէ անդամ չեն առաջարկի։ Բարգավաճ Հայաստանից Նաիրա Զոհրաբյանը նկատեց. Եթե հաշվիչ հանձնաժողովի կազմավորման կարգը մնում է նույնը, որտեղ մեկ քաղաքական ուժ, այն հանրապետականը լինելու է դոմինանտ, իսկ մյուս քաղաքական ուժերին վերապահվելու է մասովկայի դերակատարությունը, այս անգամ եւս Բարգավաճ Հայաստանը ներկայացուցիչ չի առաջադրելու հաշվիչ հանձնաժողովում։ Այս ընտրակերտիկների ավանդույթը թափանցել է նաև ազգային ժողովի հաշվիչ հանձնաժողով եւ մենք չենք ցանկանում մեր մասնակցությամբ որևէ կերպ լեգիտիմացնել կեղծիքները, որոնք տեղի են ունենում։ Ոչ իշխանական խմբակցությունների միասնականությունը տվեց իր արդյունքը, Գալուստ Սահակյանի առաջարկը չընդունվեց։ Կողմ 61 դեմ չկա, ձեռնպահ որոշումը չի անցել։ Արծվիկ Մինասյանն առաջարկեց վերադառնալ նախկին կարգին, որի համաձայն հանձնաժողովը 11 անդամներից էր բաղկացած, որից 5-ը հանրապետական, 2-ը Բարգավաճ Հայաստանից, մնացած խմբակցությունները մեկական ներկայացուցիչ ունեին։ Այս առաջարկը եւս չընդունվեց հանրապետականների ջանքերով։ Գալուստ Սահակյանը նկատեց. Կամ նորից վաղը այս խնդրով հանդես կգանք, կամ կորոշեմ միայնակ ես կհաշվեմ, դուք կտխրեք։ Ռուսաստանում ապրող հայերը սկսել են ավելի վատ ապրել։ Ռուսաստանի նկատմամբ արևմուտքի պատժամիջոցները չեն կարող շրջանցել ԵՏՄ անդամ երկրներին Բելարուսն ու Ղազախստանը, այդ պտուղները արդեն համտեսում են, Հայաստանի համար դեռ ամեն ինչ առջևում է։ Որ ԱՊՀ տարածաշրջանը 2015 թվականին ունենալու է 1.4% ՀՆԱ-ի անկում ամբողջ տարածաշրջանի, սա նշանակում է արդեն ռեցեսիա, Ռուսաստանի համար կանխատեսումը -3%։ Հայաստանի համար տարբեր կանխատեսումները ցույց են տալիս մինչև 0%, այսինքն վերակառուցման եւ զարգացման եվրոպական բանկը։ Ռուսաստանյան տնտեսության վայրի վերումները Հայաստանում զգում են մշտապես, ռուբլու արժեզրկումը անուղղակի ազդեցություն թողեց մեր երկրի վրա։ Հայերը, որոնք աշխատում էին, կրճատեցին իրենց տրանսֆերտները։ Սկսել են ավելի վատ ապրել Ռուսաստանում, այսինքն ունենք Ռուսաստանում 11.4% ինֆլյացիա, այսինքն գները 10%-ից ավելի 2014 թվականին աճել են եւ 2015-ին էլ նախատեսվում է, որ դրանք ցածր չեն լինի 10%-ից, այսինքն միանիշ ինֆլյացիա Ռուսաստանը առաջիկա 2 տարիներին գուցե չունենա։ Իսկ սա նշանակում է ցանկացած ապրանք, որը ներմուծվում է Հայաստան-Ռուսաստանից, գալու է թանկ գներով։ Անհնար է չտեսնել ռուսական ռուբլու անկումը, որը անիմաստ է դարձնում Ռուսաստանի հետ առևտուրը։
Ռուսաստան արտահանողների համար շատ անբարենպաստ իրադրություն է դա։ Մինչև Երևանում քննարկում են արդեն ազդող կամ դեռ սպասվող պատժամիջոցների հետևանքները, նաև մեր տնտեսության վրա Բրյուսելում արդեն որոշել են Ռուսաստանի դեմ պատժամիջոցները կերկարացվեն մինչև սեպտեմբեր։ Հայաստանը հայտնվել է Ռուսաստանի եւ Արևմուտքի շահերի բախման կենտրոնում։ Ակնհայտ է, որ Հայաստանը արդեն չի կարող դիրքորոշում ցուցաբերել, որը ձեռնատու չի լինելու Ռուսաստանին։ ԵԽԽՎ-ի ձմեռային նստաշրջանում Ռուսաստանի Դաշնության լիազորությունների դադարեցման վերաբերյալ քվեարկությանը Հայաստանը ձեռնպահ է եղել։ Պատվիրակության ղեկավարը բացատրում է, դա իրավիճակային քվեարկություն էր։ Մեր փոքրատիվ պատվիրակության քվեարկությունով իրավիճակը այն հիմնական թվերը, որոնք քվեարկությամբ առաջանում են, այդ իրավիճակը չէր փոխվելու եւ մեր քվեարկությունով մենք Ռուսաստանի Դաշնությանը որևէ բանով թվային առումով օգնած չէինք լինելու։ Իսկ ահա Հունաստանի շնորհիվ է Ռուսաստանը զերծ մնացել նոր պատժամիջոցներից։ Բրյուսելում Հունաստանը հայտարարել է, որ չի ուզում շարունակել հակամարտությունը ռուսների հետ։ Իսկ վերջում եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 3-ին 4-ի գիշերը 5-ից 3-ը 6-ին 7-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ 4-ի երեկոյան ժամերին 5-ի գիշերը շրջանների մեծ մասում սպասվում են տեղումներ։ Օդի ջերմաստիճանը փետրվարի 3-ին կբարձրանա 2-ից 3 աստիճանով, 5-ից 3-ը նույնքան կնվազի։ Սկոտայքում փետրվարի 3-ին սպասվում է գիշերը -2-ից -7, ցերեկը +3-ից +8 աստիճան տաքություն։ Այսօրվա համար նախապատրաստել ենք այսքանը։ Ցտեսություն։ Հրազդան եւ Նարեկ հեռուստաընկերությունների համագործակցության շնորհիվ մեր հաղորդումները դիտում են Կոտայքի մարզի Հրազդան, Ծաղկաձոր, Չարենցավան, Աբովյան, Եղվարդ, Բյուրեղավան քաղաքներում, շրջակա բնակավայրերում, ինչպես նաեւ այն հասանելի է Աշտարակ, Արմավիր, Էջմիածին քաղաքներում, Երևանի Քանաքեր-Զեյթուն համայնքի բնակչությանը։ Նաեւ սկսել է գործել Հրազդան հեռուստատեսության թեժգիծը 20292 094 98 88 14 հեռախոսահամարներով։